Մուշեղ Աբովյանը մեր տնտեսագիտության և կառավարման հերակայի ուսանող էր, ցավոք իր ծառայության պատճառով չհասցրեց ավարտել 5-րդ կուրսից, անցած տարի չհասցրեց գալ, որ ավարտի։ Ահա որ չափազանց համեստ անձնավորություն էր, ամաչում էր խոսելիս, իր հետ որ խոսում ենք, ասում ենք Մուշեղ ջան, երբ ես գալու դասի քնություն ունես, դու գարկ ունես, կարմրում էր, ասում ենք Մուշեղ ջան, դիրքերում էլ ես այդպես, ասում էր չէ ընկեր Բայրամյան, ձեզանից եմ ամաչում, ընդեղ դուխով եմ, շատ համեստ տղա էր, ահա որ մեծ ցավ ենք ապրում, մեր համասարանն էլ ուսանողությունը հարկ ու պատիվ իրենց չգիտեին, որտեղ հերակայ ուսանողն ա եղել, իրենց կուրսեցիներն էլ պիտի հավաքվեն գան, հիմա իր քույրիկը կմոտենա, ավելի մանրամասն կպատմի իր մասին, շատ լավ ուսանող էր, շատ լավ անձնավորություն էր, համեստության տիպար էր, շատ մեծ ցավ ենք ապրում, թող Աստված հոգին լուսավորի։ Սպորտի կողմից կազմակերպվել է այս մոմավառությունը իր հիշատակ Մուշեղ Աբովյանին։ Մուշեղ Աբովյանը սովորում էր Հյուսիսային համալսարանի տնտեսագիտություն և կառավարում ֆակուլտետում և պետք է գար արդեն 4-րդ կուրս, սակայն դիրքերում գտնվելու պատճառով չի կարողացել հաճախել դասերին։ Ասեմ, որ ուսանողությունը մեծ ակտիվություն է ցուցաբերել այս գործում, մասնակցում են նաև անցորդները, հայազգը գալիս է և իր հարգանքի տուր թեմատուցում Մուշեղ Աբովյանի հիշատակին։ Մասնակցում է համալսարանի ղեկավար կազմը, ուսանողները, վարչական աշխատողները և դասախոսները։